Շնորհակալություն, պարոն Նահապետյան, երեկել, վստահ եմ այսօր էլի փորձի արվելու սխալ ուղղությամբ տանել քննարկումները. Կրկնում եմ, չկա Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի, որը դեմ լինի զինվորին և բանակին օգնելուն. Խոսքը, խնդիրը, հարցի արժեքը վստահությունն է. Վստահում ենք այն կառույցներին, որոնց միջոցով մեր 1000 դրամը պիտի փոխածվի բանակին և զինվորին, ոչ։ Հիմա 3 Արցախի նախկին պատգամավոր Վահան Բադասյանը կրկին հայտարարությամբ հանդես է եկել, ասելով, որ եթե չգիտեն, ինքը պատրաստ է տրամադրել, բանակը թալանած, կաշառակեր գեներալների, բանակի տարբեր ստորաբաժանումներում աշխատող պաշտոնյաների անուններ, և զարմանում է, թե ինչու իշխանությունները Արցախի և Հայաստանի համարորեն չեն փորձում և իրավապահ մարմինները ճշտել Բադասյանից։ Մարդը ասում է, եթե ես հանիրավի զրպարտում եմ, կամ կպարզվի, որ զրպարտում եմ, ինձ զրպարտության համար ենթարկեք պատասխանատվության։ Հիմա հարց, չեք կարծում, որ պիտի պատասխանատվության ենթարկեն բանակի թալանով այս տարիներին զբաղվածները, որպեսի քաղաքացին տեսնի, որ մեր երկրում ի վերջո գործում է պատասխանատվության գոնե ինչ-որ մի մակարդակ, որից հետո մի գուցեև կարելի կլինի խոսել վստահության վերականգնման մասին, իսկ բանակին և զինվորին օգնելուն որևէ մեկը դեմ չէ, որ մեզ պետք է ազգային իդեա, ազգային գաղափարախոսություն համախմբվելու և դա կարող է լինել բանակը, դա այդպես է։ Բարելույս բոլորին, շնորհակալություն Տիկին Զորաբյան հարցի համար։ Նախ ուզում եմ նշել, որ իսկապես այս նախաձեռնության շրջանակներում վստահության գործոնը ամենակարևոր գործոններից մեկն է, և մենք բոլորս պետք է նպաստենք, որպեսզի իսկապես վստահություն ձևավորվի այն նոր համակարգի շուրջ, որ ներդրվելու է կառավարության ներկայացրած այս օրենսդրական նախաձեռնության արդյունքում։ Դուք բարձրացնում եք խնդիրներ, որոնք կապված են նաև պաշտպանության բնագավառում բյուջետային միջոցների արդյունավետ ծախսումների հետ, և կուզենայի, որպիսի նույնպիսի հետևողականություն դրսևորվի պետական բյուջեի տարեկան հաշվետությունների քննարկման ժամանակ, և եթե դուք իսկապես տեսել եք կան խնդիրներ, որոնք վերաբերում են բյուջետային միջոցների անարդյունավետ ծախսումների հետ, ապա կարող եք նմանատիպ հարցադրումներ հնչեցնել, ստանալ պարզաբանումներ և պատասխաններ։ Ինչ վերաբերում է պատասխանատվության խնդրին, այո, պատասխանատվությունը չափազանց կարևոր է այնպիսի հանցագործների և իրավախախտումների դեպքում, որոնց պարագայում անխուսափելիորեն պետք է կիրառվեն պատասխանատվության համարժեք միջոցներ։ Բայց եկեք խոսենք կոնկրետ փաստերով և դեպքերով։ Եթե դուք ունեք անձամբ որևէ փաստ կամ կոնկրետ դեպք գիտեք և կարող եք ներկայացնել համապատասխան ապացույցներ պաշտպանության համակարգում որևէ պաշտոնատար անձի կողմից թույլ տրված չարաշահման հետ կապված, ապա խնդրում եմ հանդես եկեք համապատասխան հայտարարությամբ և ներկայացրեք կոնկրետ փաստեր։ Ինչ վերաբերում է Վահան Բադասյանին արված հայտարարություններին, ապա ես այո համաձայն եմ այդ մտքի հետ։ Եթե պարոն Բադասյանը իր տրամադրության տակ ունի կոնկրետ փաստեր, որ բանակում զինված ուժերում տեղ են ունեցել չարաշահումներ, թույլ է տրվել իշխանության գերազանցում, որի հետևանքով առաջացել է վնաս պետությանը, ապա այդ դեպքում կարծում եմ պետք է ներկայացնի կոնկրետ այդ փաստերը համապատասխան իրավասու մարմինների։ Մյուս կողմից նաև իրավապահ մարմինները այդ հայտարարության հիման վրա պետք է ձեռնարկեն համապատասխան քայլեր, հրավիրեն պարոն Բադասյանին, որպիսի ներկայացնի նախ և առաջ բացատրություն, եթե քրեական գործ կհարուցվի, ապա քրեական գործի շրջանակներում մնացած այլ քնչական գործողություններ կկատարվեն, որպեսզի մենք պարզենք իրականում հանցագործության դեպք առկա է թե ոչ։ Մենք չենք կարող այսպես ապրիորի խոսել պատասխանատվության մասին, այդ թվում նաև քրեական պատասխանատվության, չունենալով կոնկրետ անձանց որպես մեղադրյալ ներգրավելու բավարար հիմքեր։ Իհարկե քաղաքական առումով շատ հաճելի է նաև նման հայտարարություններ անել, առանձին դեպքերում չունենալով նաև բավարար հիմքեր նման հայտարարություններ անելու համար, բայց կարծում եմ մենք բոլորս ուզում ենք, որ բոլոր այդ գործընթացները տեղի ունենան օրենքի և իրավունքի շրջանակներում, հետևաբար
անձանց պատասխանատվության ենթարկելու խնդիրը նույնպես պետք է լուծվի այդ շրջանակներում։ Համաձայն եմ ձեր այն մտքի հետ, որ պետք է լինի լիակատար վստահություն նոր ձևավորվող այս համակարգի նկատմամբ։ Իսկ այդ վստահության ձևավորման հարցում մենք ինքներս նույնպես ունենք մեր պարտականությունները, անընդհատ փորձելով կասկածի դնել այս համակարգը դեռ չձևավորված, որ հիմնադրամը ինքը թույլ է տալու չարաշահումներ, որ զոհված, մահացած և առողջանը վնաս հասնելու դեպքում համապատասխան զինծառայողների համար նախատեսված միջոցները նպատակին չեն ծառայելու, նման կասկածամտության պայմաններում մենք չենք կարող այդ լիարժեք վստահությունը ձևավորել նաև մեր հասարակության տարբեր շերտերում։ Դրա համար իմ կոչն է նաև ձեզ, եկեք ի սկզբանե կասկածի տակ չդնենք նոր ձևավորվող համակարգի արդյունավետ գործելու հանգամանքը, հակառակը փորձենք առավելագույնս նպաստենք, որպեսզի համակարգը իսկապես լինի թափանցիկ, վստահելի, հաշվետվողական և բոլոր այն միջոցները, որ նախատեսված են լինելու այս հիմնադրամում, ծառայեն իրենց նպատակին։ Նաիրա Զորաբյան, խնդրեմ։ Վստահեցնում եմ ձեզ, բացարձակապես քաղաքական առումով անգամ հաճելի չէ խոսել բանակի թալանի մասին։ Ես ձեզ հարց եմ ուղում, երբ որ ասում եք ունեք փաստեր, հիմա դուք ինձ կարող եք ասել, ինչի պաշտոնանկարվեցի պաշտպանության ոլորտի տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ, մատակարարման ոլորտ, գնումներ լավ աշխատելու համար արվեցին, և ինձ կարող եք բացատրել, ինչպես է, որ պաշտպանության ոլորտի տարբեր պաշտոնյաներ, գեներալներ ապրում են շվայտ, ցոփ կյանքով, իմ իմանալով Բիլ Գեյթսը չեն, տետե ոլորտումներ հայտնագործություններ չեն արել, և այդ ոլորտումներ որևէ ձեռքբերում չեն արձանագրել։ Այդ դեպքում ինձ կարող եք բացատրել, որտեղից իրենց այդ աստղաբաշխական ունեցվածքները։ Տիկին Զորաբյան, առաջին հարցի հետ կապված, ինչու պաշտոնանք արվեցին զինված ուժերի համապատասխան բարձրաստիճան պաշտոնատար անձինք։ Պատասխանը շատ պարզ է։ Ծառայական պարտականությունները ոչ պատշաճ կատարելու, պարտականությունների կատարման ընթացքում թերանալու համար, բայց եկեք մենք հստակ պատկերացնենք, թե պատասխանատվության ինչ տեսակներ կան։ Կա կարգապահական պատասխանատվություն, կա վարչական պատասխանատվություն, կա քրեական պատասխանատվություն։ Անձին քրեական պատասխանատվության ենթարկելու համար մենք պետք է ունենանք բավարար հիմքեր, հանցագործյան հատկանիշներ մատնանշող բավարար տվյալների առկայության դեպքում կարող ենք միայն անձին ներգրավել ունենալով համապատասխան ապացույցներ։ Եթե չկան այդպիսի ապացույցներ, ապա ընդհանուր առմամբ նման հայտարարություններ հնչեցնել կամ գնահատականներ տալ, որ այս կամ այն անձին պետք է պարտադիր ենթարկել քրեական պատասխանատվության, կարծում եմ ճիշտ չէ առնում։ Եվ համապատասխան մարմինները պետք է նաև կոնկրետ քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված հիմքերով և ընթացակարգերով իրենց գործողությունները իրականացնեն։ Սա առաջին ձեր արձագանքի հետ կապված։ Ինչ վերաբերում է զինված ուժերի առանձին բարձրաստիճան ծառայողների ունեցվածքին, նրանց եկամուտներին, ապա սահմանված կարգով համապատասխան պաշտոնատար անձինք իրականացրել են նաև եկամուտների և գույքի հայտարարագրում։ Ես հիմքեր չունեմ կասկածի տակ դնելու որևէ պաշտոնատար անձի եկամուտների և գույքի հայտարարագիրը, քանի դեռ հակառակը ապացուցված չէ։ Եթե դուք ենթադրում եք, որ տեղի ունեցել ապօրինի հարստացում, ապա այս կապակցությամբ կարծում եմ նույնպես պետք է բավարար հիմքեր ունենաք նման պնդումներ անելու։ Իհարկե կենցաղային մակարդակով կարելի է հազար ու մի տեսակ հայտարարություն հնչեցնել, կոնկրետ անձանց մեղադրելով և ապօրինի հարստացման մեջ, և աստղաբաշխական չափերի ունեցվածք ունենալու մեջ, բայց պետք է հասկանալ, թե որքանով է օրինական ձեռք բերվել համապատասխան գույքն ու եկամուտները։ Եվ եթե իսկապես դուք ունեք նման հիմքեր, ապա կոչ կանեմ ձեզ դիմեք համապատասխան իրավապահ մարմիններին, որպեսզի ձեռնարկեն օրենքից բխող գործողություններ և քայլեր։